Ողջույն ձեզ, իմ սիրելի հետևորդներ։ Միասին պատրաստենք այս գեղեցիկ աղցանը։ Աղցանը պատրաստված է գազարից։ Այն շատ գեղեցիկ է, շատ համեղ և անդրաժերտ բաղադրիչները չափազանց մատչելի են։ Դե միասին տեղափոխվենք խոհանոց և սկսենք պատրաստել տոնական աղցան։ Եվ ահա դուք տեսնում եք այն բաղադրիչները, որոնք ես ունեմ, հիմա ես կմանրեցնեմ կես սոխը, այնուհետև սոխը պետք է տապակեմ բուսայուղի մեջ, այս ընթացքում բուսայուղը տաքացնում եմ, ես վերցրել եմ ձիթապտղի յուղ, պետք է սոխերացնեմ, բայց ոչ թե կարմերացնեմ, այլ ուղակի սոխը պետք է փափկի։ Հետո ինձ անդրաժեշտ է լինելու 4 ադ գազար, 2 ատամիկ սխտոր, համեմի սերմ, որը ես հավանգով ծեծել եմ և մանրեցրել եմ, 1 պտղունց խմելի սունելի, 2 ճաշի գտար կացախ, աղ և սև պղպեղ։ Սրանք են այն բոլոր բաղադրիչները, որ ինձ անհրաժեշտ են պատրաստել այս համեղ գեղեցիկ և տոնական աղցանը։ Հիմա տապակ եմ սոխը, սիրելիներ կրականում եմ շատ մարմանդ, որպիսի սոխը չվարվի, իսկ այդ ընթացքում քերեմ գազարները։ Եվ ահա գազարը քերված է, դուք տեսնում եք, երկարությամբ եմ քերել, հիմա լցնեմ տարայի մեջ և համեմ եմ մնացած մյուս բոլոր համեմունքներով գազարը։ Իսկ այժմ տապակված սոխը լցնում եմ գազարի վրա, խառնում եմ, որպիսի համերը լավ տեղատեղին միախառնվեն և մեր աղցանը արդեն պատրաստ է։ Կարծում եմ բոլորդ էլ արդեն տեսակ և հասկացակ, թե որքան արագ է պատրաստվում այս աղցանը։ Եվ ահա ժամանակն է ձևավորել և մատուցել։ Այն հետևորդները, որ արդեն երկար ժամանակ է հետևում են իմ ալիքին, կարծում եմ արդեն նկատած կլինեն, որ ինձ համար կարևոր է ոչ միայն ուտեստի համն ու տեսքը, այլ նաև մատուցման տարբերակները։ Ես սիրում եմ գեղեցիկ մատուցել և գեղեցիկ ներկայացնել այն, ինչ պատրաստում եմ։ Սիրելիներ, եւ ահա ես աղցանը ձևավորում եմ բազուկով և մաղադանոսով, ահա սա իմ տարբերակն է, կարծում եմ գեղեցիկ է ստացվում, տոնական շունչ է հաղորդում աղցանին և տոնական տրամադրություն։
Եվ ահա աղցանը պատրաստ է, սիրելիներ, աղցանը ոչ միայն ամանորյա է, այլ ցանկացած առիթի դեպքում կարող եք համապատասխան ձևավորումով ներկայացնել. Աղցանը շատ համեղ է, շատ օգտակար և շատ մատչելի։ Սիրելիներս, և ես ձեզ մաղթում եմ ուրախ տրամադրություն և բարի տրամադրվածություն մեկս մյուսի հանդեպ։ Մինչ նոր հանդիպում համերի աշխարում։